Բարև բոլորին, դուք գտնում եք դիագնոստիկայեմ YouTube-յան ալիքում, ձեր հետ էլի ես եմ Աշոտը, ու այսօր նկարելու ենք մի թույն ու սպասված վիդեո, այս տղուց արդեն երևի պարզ է թե ինչ վիդեո է, մեր հետևի ավտոները եթե երևում է, արդեն պարզ է թե ինչ ավտո ենք այսօր քշելու, բայց ապես շատ-շատ էին կոմենտներով գրում, որ իրար հետ քշենք, մի հատ էլ եմ դեմից ասում, իմ համար կապ չունի Mercedes-ը, BMW-ը, ինչա, ժեշտի կտորեն սաղ, սաղել ավտո են, ամեն մեկը իրա ձևով ուրախացնում է մեզ, հենց որ պրոստը հաճույքի համար ենք էս ամեն ինչ անում, կապ չունի ով կկրի, ով կկրվի, բայց քանի որ շատ էիք ուզում, այսինքն կիսատ վիճակում, այսօր քշելու ենք իրար հետ ես ու Հայկոն, Հայկոյի ավտոն էլ հլը մինչև վերջ պատրաստ չի, իմ ավտոն էս պահին շատ բան ունեմ իրա մասին պատմելու, բայց այդ առանձին վիդեո ենք նկարելու, ու այսօր դաժե stage 2-ի ծրագրով եմ քշում, մեծ տուրբոնա վրեն, բայց ծրագիրը թույլ ծրագիր է, մեջը բենզինով, մի գրամ սպիրտ չկա, մի խոսքով հետաքրքիր զայզներ ալնելու։ Հա, հաստատ, իմ առավ քարավ չկա, լուրջ եմ ասում, սպիրտ չկա, հավատում եմ ես խոսքերին։ Ինչ թվեր է այդում բաբշե, իրա լավ վախտերով կամ հիմի ինչքան պտի է, թա մոտավոր, որ մարդիկ իմանան ինչ կարելի է։ Եղանակից ելնելով է, դա էսի կոմպրեսորը, կոմպրեսորը ավո շատ է ինթեյքը տակացնում, հենց այն վերջի խոսացածից հետո դες շատ բան չի փոխվի, պրոստը կարքի է բերվի։ Ասեմ, բեսամ սիրունացել է, որովհետև մենք միշտ տեսել ենք քանդած էս ավտոն։ Դա մի 6 ամիս շիթը չկար, ֆարերը քանդած, բան։ Այն լավ ժամանակները գնում էր 8 վայրկյան 100-200-ը։ Դա մի 2 տարի առաջ։ Դա դաժե իմը հիմա 8 վայրկյան չի գնա, որովհետև ասեմ, ամենաթույլ ծրագիրն է մեջը այս պահին, բայց ստեղից կարանք զուտ քշենք кайֆի համար, մի հատ տանջվելու ենք տեղից, այն անոր ընդ է ստարտ փորձեցի։ Кайֆի համար տենանք կարանք թե չէ, որտեղ Ամիրանը ծածր չունի համիմը։ Եթե չստացվեց, քշում ենք արդեն ընթացքից մոտավորապես 100-200 տենց ինչ որ մի բան։ Դա 90-ից կարանք քշենք։ Օրնի ալնելու, որտեղ մեթանոլ էլ չկա ավտոյիս վրա, սպիրտ չկա, ֆուլ կարկավիճակում է, այս ավտոն էլ շատ արագ է իրոք։ Ձևա որ դաժե հանգիստ կրես ինձ լուրջ եմ ասի։ Եթե գերինը բռնիր, կրելու ես։ Ես այդ եթե նա էլի սա։ Հա, մի խոսքով եթե քշենք տենանք ոնց ալնում։ Կարող է մինչև զայս դանելը մենք գնանք Դուբայ շուտ գանք։ Կապանք Դուբայ։ Այսօր Դուբայից պետք է շատ թույն վիդեո ձեզ ցույց տայ, բայց երեք ամբողջ օրը թույն նկարահանումներից հետո Կարոյի կամերան, որը որ տվել էր ինձ, որ պետք է ստեղ նկարեի, տանեի ինքը մոնտաժ աներ, այդ կամերան կորում է, չգիտենք էլ ոնց է կորում, ավտոներով գնացել էինք մա թույն լոկացիա, ստեղ միտեղ նկարը կդնենք։ Ատեղ նկարահանումներից հետո Զարյատը նստեց, դրեցի Սիդելնիկի վրա ու չգիտեմ ոնց ասանք հյուրանոց, պարզվեց կամերան չկա։ Կամերան այդքան կարևոր չէր, բայց այն մատերիալը, որը որ նկարել էինք այդ կամերայով, իրականում շատ թույն կադրներ կար, երեք մատ տենց հագեցած թույն օրենք ունեցե։ Ես Իսոյանը, իմ ընկեր Մելքոնը, իրեքով ուշում սաղ Դուբայը ֆռացինք, բաբշե չէ եղել առաջին անգամներ։ Շատ հետաքրքիր թույն օրեր եղե, բայց ապսոս այդ սաղ վիդեոները կորելա ու չեմ կարենա ձեզ ցույց տամ։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ LuxCar DHB-ին, ով էս երկու հրաշք մեքենան հատկացրելա մեզ նկարահանումների համար, ստեղ քշելու համար, մի խոսքով, ով ուզում է Դուբայում թույն ավտոներ վերցնի, կարա SH-ով գրի, գա վերցնի, լիքը թույն ընտրություններ ունեն։ Ինչ պլաններ կան այսօր։ Այսօր հեսա կենթանք ավտոները բենզին կլցնենք, կբերենք, կտանք տղեկին ու արդեն նախատեսված էր, որ պետք է գնանք պրոստը ինչ-որ միտեղ հանգստանանք, բայց չէի կարա ձեզ այս ամեն ինչի մասին չպատմեի ու ցույց չտայի ես հրաշք ավտոները, հենց որ մի երկու կադր կնկարենք այսա, որ ունենակ սիրուն թույն հետաքրքիր կադրեր,
տպավորություններից էլ կարամ ասեմ, որ շատ մեծ հսկայական իմ համար տենց, չգիտեմ, ես մեծ շենքեր ես վարձություն չեմ սիրում, իմ դուրը չի գալի, իմ համար մեր Երևանը ավելի լավնա, չգիտեմ ում համար ոնց, հա, միասացա, չէ, միակ թույն բանը ստեղ, որ լիքը անչափ շատ թույն ավտոներ կան, բայց իրա վատ կողմն էլ ունի, որ ոչ մի տեղ տեղ չկա քշելու, կամ պետք է շատ սովորած լինես տեղերին, որ կարենաս ինչ որ մի տեղ քշես ու չգիտեմ, տենց չարություններ անես, բայց դե մեր Երևանը հաստատ լրիվ ուրիշ է ու ավելի լավն է, այսենց այս երկու հրաշքներով երեք թույն օր ենք ունեցել, ինչ անենք, մի հատ քշենք, գնանք բենզին լցնենք, բերենք կանգնացնենք ու գնանք մեր գործերով, գնացինք։ Սիստը քշերի տակ կոնք է քանում, մենք լսում ենք քշել չի լինում ստե, հետաքրքիր ժողովուրդ եմ ստե, մի խոսքով իրար սիգնալ տվին, մատով ինչ քրուր ասես տվին ու քշես թռավ մեր ախպերը, որ իզուր պարկովկի տեղ ման չգանք, տաքսով գնացինք, մայլ գնում ենք Մարինա, այդ թանկ ծով տենանք ինչ կա ստեղ, է ծովը բաբշը սիրուն ա, լավն ա, լավը չի էլը չենք գնացե, որա ռեմենները, ռեմեն պտի գցունք, ինձ բեսամբ հետաքրքիրա ստեղի դուգանքը ռեմենի համար ինչ կանա, որտև ինչ ավտոնստանք, տաքսի, մաքսի, կապ չունի, ոչ մեկի մեջ այս ռեմենի ձենը անջատած չի, Հայաստանում որ սաղի ռեմենի ձենը անջատած է, ումն էլ անջատած չի ստե ինչ որ կնց ապման կեքա դրած, բայց ստե ոչ մեկին էլ անջատած չեմ տեսել, ում տաքսին նստում ես մի անգամից ասման քաշի ռեմենը, որ չէ ծնկ ծնկա, օրենքը շատ խիստ է, դուգանքները բարձր է, դուգանքները շատ բարձր է, բայց որ հարմարվում ես, ինձ թվում է տենց սովորական է դառնում էլի ես ամեն ինչը, որտեվ մենք էլ օրինակ Երևանում որ ապրում ենք, սովոր ենք այդ ամեն ինչին, գիտենք որ դե ինչքան էլ ամեն ինչ օրենքով ենք անում, սա օքեյ է, բայց սա նյուանսները գիտես, չէ՞, արդեն որ դե ինչ կարելի է, ինչ չի կարելի, ոնց է կարելի, ստել ինձ թվում է տենց կլինի, որտեղ ձև չկա էլի, պրոստը տենց ռոբոտի պես խոսքի ապրեմ, հետո դաժե մի քանի օքեյ ասացին, որ Դուբայից դուրս ես գալիս, արդեն այդքան տենց խիստ չի, ինձ ինչ ուզես կարաս անես մեծ հաշվով, հիշում եմ որ առաջի անգամ Վրաստան էի գնացել, էլի սենց անսովոր էր, ոչ մի տեղ չգիտեի, ոչ մի փողոց չգիտեի, շատ դժվար էր քշել, որտեղ անընդհատ մի տեղ առնում ես աճ մտնես կամ ձախ մտնես ու ճանապարհը կրկնակի երկարում է, բայց հիմա Վրաստան գնալուց ոնց որ տենց ներքի ու գնանք, այ տենց սա գիտեմ, ու ամենա հետաքրքիր էին է, որ ստեղ մոտո չկա նորմալ, այն ինչ ճամպեք է, ու սաղսս մենակ ես իմ ես ինչ ալ բարակում է նայել մի խոսքով, մի հատ նորմալ մոտո չեմ տեսել։ Here we go.
առաջին զայս դե եթենք տեղից փորձենք քշենք, եթե ստացվեց, տենց տեղից էլ քշենք, եթե հասկանանք, որ ստարտը լավը չի, գետինը սառնա, չի լինում օգնել, արդեն ընթացքից քշենք, հետաքրքիր է, ահա որ հետաքրքիր է, որտեվ ասում եմ, լայտովի ծրագրով եմ քշում, եթե սպիրտով իմ հենց stage 3-ի կոնֆիգը լներ, վստահաբար կկրեի CLS-ին, բայց sense շատ սպորնի է։ Մի խոսքով, եթենք փորձենք տենանք ոնց ալնու։ Այնքան Հայաստանի դրագը ձգձգվեց, արդեն քանի վիդեո ասում եմ, պետք է մյուս վիդեոն դրագ լինի, բայց չգիտես ինչ պատճառներով Հայաստանի դրագը միշտ հետաձգվում է, դրա համար մի ձև պետք է հավեսներս անենք, թե չէ, ու ոնց որ միշտ գալիս ենք մեր X լոկացիա մոլորակից դուս միտե դրագ անելու։ Ես էս աչկոմով կքշեմ, բայց որ պոկվենք մի քիչ ձախ գնալ, այլ էստը շատ փոշի է, ոչի, բայց ոչինչ, թե չէ լիքը ավտո կա։ Չէ, շատ ուժեղակ եմ, ես չէի էլ սպասում, որ սենց լավ գետա, բայց դրագել չունենք, մենք չափենք, տենանք բաբշե ինչքան ենք գնացե։ Ես ինչ ավտո էր, սենց կի է, եհա, սաղը ծաղակա էլ եա, ես կի եմ, իզում չեն ասում։ Հավա ծաղենք մարդը մետ կի է արնենք։ Ես էլ եմ պրեմիումով, առաջական պրեմիում եմ արա լցե։ 1, 2, 3 Չամասար եք կենցում արա հորսար եմ 200-ից նոր սկսում ես անցնել, բայց դեմս ավտոք է, ես կայնը քո վերևները շատ լավն է, ապե, շատ լավն է, բայց գիտես չէ, բուստես խոսքի հիմա մի 1.5 լինի թե չէ, էլի չեմ կարում պրոստե այս պայն նայեմ, բայց կայն հիմա լոգ անեմ ձեռի հետ, հետաքրքիր է, դե կոնը կամպրեսեր ախպեր, հիմա կայմը լոգ անեմ, համել տենամ բուստս ինչքան եմ, իվարկյան 1, 2, 3 ես համ ավտոտ տակացավ կյանք, ավտոն ձև չկա արագանար, էլի ոչի բան չէի արե, նենց որ վստահ եմ, որ քոնը տակացավ երևի Հայկո։ Արա էլի փչացավ, արա այս Մերսեդեսը։ Արա լավ, արա, հետոլ BMW-ին են անում դնում ախպեր։ Քշի, քեզի այդտենց տակտակ եմ կրելու, սպասի։ Քշի, քել։ Արի։ Արի, քանի չի եկի, արի։ Արա, բայց շատ հետաքրքիր զայզներ է։ Ասում եմ, բայց որ stage 3-ով լնեի, ան հետաքրքիր էր լնելու Հայկո։ 1, 2, 3 Չէ, տակացավ ավտոտ աշկի սախպեր։ Քո ավտոն ստաբիլ չի, սյո լավ տորնուս, տորնուս տեսլան հելավ տեղս։ Որ այդ իշտ սամալյոտի ձեն ես անում։ Քո ավտոն մի օր էլ նմա արա աշխատի։ Ասա մեկնելի քեզ ասի ախպեր։ Շան օին ենք դնում մեր ավտոների վրա, ուզում ենք վեշնի աշխատենք։
անիկները թափում։ Մի երկու զայս բան են քշյալա։ Դա ինչ բան է։ Բայց դեմից արեք էլ է քնում։ Ուրեմն շուտ քաղաքանում ավտոս ու հողացումը լավը չի։ Իսկ այդքան մի բան ուշ ուշ։ Դատորեն ինչա բարու։ Չկա չարիկ առանց բարիքի։ Էսի պալյուբոմու սենց կուլ չէ ինք տալու էլի, Հայկոյին կանչելու ենք ռևանշի, որտեվ ասում եմ, այսօր իմ ավտոն stage 2 կոնֆիգովա, շատ էլ որ տուրբոն մեծ է, բայց ծրագիրը արհեստականորեն խեղճացրած է, որ բուստը շատ չլինի, որտեվ ավտոս հենց այս պահին ապկատի մեջ է, այստեղի ապկատի մեջ, հետո կպատմեմ մյուս վիդեոներում, չեմ ուզում շատ տանջեմ, շատ բուստ հանեմ, թե չէ հիմա սպիրտի ծրագիրը լցել էի ու սենց Բարքյանական Հայկոյին կորցրել էինք, բայց ավելի լավ, թո ինքն էլ լուրջ պլաններ ունի, չգիտեմ ինչքանով է այդ իրական թե չէ, բայց շատ մեծ ցանկություն կա այս ավտոյի վրա ազոտը դնելու ու հույս ունենք, որ Հայկոն ազոտ կդնի, ես էլ նորմալ stage 3-ի կոնֆիգով կգամ, արդեն բարձր բուստով ծրագրով ու Հայկոյի հետ լուրջ զայս կունենանք այդ ժամանակ ավելի ու ավելի հետաքրքիր վիդեո ալնելու։ Իսկ դու կոմենտների մեջ գրեք, տենանք վաբշե դուրները տեկավ թե չէ այս վիդեոն։ Բաժանորդագրվում եք մեր ալիքին, որ սենց թույն վիդեոները բաց չթողեք։ Կարոյին էլ չեք փորանում պատպիս կալնենք իր Instagram-ի էջին, իր YouTube-ի էջին, որտեղ գարոս շատ-շատ է վիզ դնում, այն որ օր ու գիշեր մի քնդապը տանջվում է, նկարում է, մոնտաժանում, թե ոնց է այդքանը հասցնում, ես դաժե չեմ հասկանում, իսկ մենք գնանք, կհանդիպենք հաջորդ վիդյոներում, ամեկ եմ օրացը ասեմ, տելեգրամյան ալիք ենք բաց է, տեղեկությունները ավելի շուտ հասնելու համար ձեզ, կարակ է տելեգրամյան ալիքին ապիսանյանում կա միանակ, իխոսքով կհանդիպենք մյուս վիդյոներում.